Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության նախաձեռնությամբ պատերազմից հետո երթուղային ցանցը համալրվել է նոր երթուղիներով. Ստեփանակերտ Դաշուշեն, Ստեփանակերտ Հինշեն և Ստեփանակերտ Քրասնի համատեղության կարգով հարավ ուղղություններով. Այսօրվանից ամեն աշխատանքային օր երեկոյան ժամը 6-ին Ստեփանակերտի կենտրոնական ավտոկայանից կմեկնի միանգամից երկու միկրոավտոբուս նոր երթուղիներով. Ստեփանակերտ Կարմիր Շուկա Մարտունի Նինգի Ստեփանակերտ և հակառակ ուղղությամբ Ստեփանակերտ Նինգի Մարտունի Կարմիր Շուկա և Ստեփանակերտ Օղակաձև երթուղիներ. Առաջին օրվան հատուկ պասիվություն կա։ Սկզբի համար վարորդներին դա այնքան էլ չի անհանգստացնում։ Երթուղիների ծախսերը փոխհատուցելու է նախարարությունը։ Հետագայում ուղևորահոսքի ավելացմանը զուգահեռ կվերանայվեն պետական աջակցության չափերը։ Սակագները սահմանվել են ըստ կանգառների։ Ստեփանակերտ Շորշ 200 դրամ, Ստեփանակերտ Սարուշեն 500 դրամ, Ստեփանակերտ Կարմիր Շուկա 600 դրամ, Ստեփանակերտ Ճարտար 1000 դրամ և Ստեփանակերտ Մարտունի 1200 դրամ, իսկ հակառակ ուղությամբ Ստեփանակերտ Նինգի Մարտունի ուղությամբ Ստեփանակերտ Նինգի 400 դրամ և Ստեփանակերտ Մարտունի 800 դրամ։ Նախարարությունը աշխատանքի է վերցրել այն փոխադրողներին, որոնք պատերազմից հետո կորցրել են աշխատանքը։ Ընտրվել են այն փոխադրողները, որոնք նախկինում նույն ավտոբուսներով սպասարկում էին հակառակորդի վերահսկողության տակ անցած բնակավայրեր։ Այդ թվում նաև տվյալ ընկերություններում վարորդական ազնակազմը։ Հիմի որ Շուշին Կարեն տակ արդեն գրաված է, ավտոն էլ մնացել է գյուղում, հիմա արդեն ստեղ քաղաքում նոր գիծ ենք բացել, Ստեփանակերտ Նինգի Մարտունի, ապա շոֆերն ենք, երկու ավտոն է, թող ժողովուրդը լսեն, կան, ապա ով կտանենք տեղ հասցնենք, ինձ թվում է թաբիդի ամեն ինչ լավ է։ Վյաչեսլավ Եգորյանը 13 տարի աշխատել է Ստեփանակերտ Հադրութ երթուղու վրա։ Առաջին օրը ուղևոր չունենալու փաստը չի վհատեցնում, կարևորն աշխատանք ունի, իսկ մարդկանց հոսքը ընթացքում հաստատ կավելանա։ Որպես առաջի օր մենակ եմ գնալու հելամ, հետո լավ ալնելու։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։